Ծրագրի հովանավորն է Վավա մանկական հագուստի եւ գեղեցկության սրահը։ Ուսադրություն։ Խորենացի քուտաստիում նոր մանկական գեղեցկության սրահ եւ խանութ Վավա։ Եթե առաջ սիրելի փոքրիկ դուք ամատորություն էիր անում գեղեցկության սրահ այցելելիս, հիմա մազիկները կտրելն ու հարդարելը, շնորհիվ մյուր բարձրադարների հատուկ վերաբերմունքին կդառնա իսկական տոն քեզ համար։ Գեղեցկության սրահ Վավա, Վավա, Խորենացի քուտ, հեռախոս 564882։ Վավա, Վավա, Վավա։ Ողջույն երկրի եթերում Հայ Մայրիկ ծրագիրն է, իսկ դա նշանակում է, որ եթերում է բարությամբ, գեղեցկությամբ ու անչափ ջերմ տրամադրությամբ լեցուն թերևս միակ ծրագիրը։ Ինչպես միշտ այսօր նույնպես մեզ սպասում է բազմաբովանդակ տեղեկատվություն մայրիկների ու երեխաների մասին, առողջություն, գեղեցկություն, ժամանց եւ այլն։ Այսօր ծրագրում դարեր շարունակ հայ մայրերն ու տատերը բարուրել են երեխաներին։ Այսօր դրան դեմ է ամբողջ աշխարհը։ Լրացավ Ամարաս պարային խմբի ղեկավար հայտնի հայ մայրիկ Վիկտորիայի դստեր 40 օրականը։ Էքսկլյուզիվ կադրեր հանդիսավոր արարողությունից։ Ասա ով է ընկերդ, ասեմ ով ես դու։ Մեր փոքրերն ու նրանց ընկերները, ով է ծնողն այս հարաբերություններում։ Զվարճալի գնումները Վավա մանկական սրահում դիմավորում ենք Ամառը։ Մեր տատիկներին ու մայրիկներին շատ լավ ծանոթ մի տեսարան։ Նորածին փոքրիկ ու մի կույտ տակաշորեր, գլխաշորեր, տասնյակ այլ պարագաներ, որոնք անհրաժեշտ են երեխային բարուրելիս, եւ իհարկե իմաստուն դեմքով խրատական ճառեր այն մասին, թե ինչքան կարեւոր է երեխային բարուրելը։ Թե ինչ է մնացել այդ համոզմունքից այսօր, բացահայտում եմ առաջին տեսանյութում։ Այս փոքրիկը Հասմիկն է, նա ընդամենը 2 ամսական է, իսկ սա նրա մայրիկն է, Անին, ով ինչպես եւ շատ երիտասարդ մայրիկներ, կարճ ժամանակ առաջ դեռ երկընտրանքի առաջ էր բարուրել երեխային թե ոչ։ Սկզբից մեծերի խորթով բարուրում էի, մի ամիս մոտավորապես նրան բարուրեցի, բայց հետո բժշկի տանելով հասկացա, որ հիմա սխալ է բարուրը։ Այս գազիկների, ասում են նյարդային համակարգի համար ավելի ճիշտ է շորիկներով երեխային մեծացնել, ու ինձ թվում է բժիշկները, որ ասում են, դա ավելի ճիշտ է։ Անիի խոսքից պարզեցինք, որ նա այլևս չի բարուրում փոքրիկ Հասմիկին, բայց զուտ զավեշտի համար խնդրեցի փոքրիկի տատիկին, Տիկին Գոհարին, բարուրել Թորնիկին։ Սիրում ա Տիկին դարձնում, որ ականջները տաք լինի, լողացնելուց հետո ականջները չմրսեն։ Բարուրում ենք, տատիկը ձգում ենք, ու որ իմ քնքուսիկ, իմ համովիկ, ոտքերը ուղիղ լինի իմ աղջկա, որ սիրուն ոտքեր ունենա։ Տիկին Գոհարն ավարտեց Հասմիկին բարուրելու գործընթացը, և ես խնդրեցի նրան վերհիշել այն տարիները, երբ նա բարուրում էր Հասմիկի մայրիկին, Անիին, ու հիշել, թե ինչու էին ժամանակին բարուրում երեխաներին։ Դե հայկանանց մեջ վաղուց արմատացած է այն միտքը, որ բարուրը շատ լավ է երեխաների համար, այն առումով, որ շատ հարմար է եւ գրկելը, եւ կերակրելը, եւ մանավանդ այն պահին, որ երեխաներ կան, որ անհաս են ծնվում շատ փոքր քաշով, եւ այդ պարագայում շատ դժվար է երեխաներին, այդ պարագայում շատ դժվար է հագցնելը, որովհետեւ մի շարք բաներ պետք է հագնի տաքության համար։ Իսկ բարը շատ հարմար է, 1-2 շոր, եւ նա եւ տակություն է զգում, եւ մարմինը ապահովում է ջերմությունը։ Պրակտիկություն եւ գեղեցիկ կառուցվածք, ահա այն նպատակները, որ ժամանակին հետապնդում էին մայրերը երեխային բարուրելով, մինչդեռ այսօր մասնագետներն այլ կարծիքի են, կարծիք, որը փոշիացնում է բարուրելու հետ կապված ավանդույթը։ Երեխային վերցնում են եւ ձիգ բարուրում են ոտերը ձգելով։ Պարզաբանում են, որ ոտ աղջիկ երեխայա, տղայա ոտքերը ուղիղ կմեծանա։ Գիտեք ինչ, որոշ ձևով եւ ուղիղ էր մեծանում, բայց այդտեղ մի հատ շատ մեծ պրոբլեմ կար, որ երեխան մի տարեկանում սկսում էր բադիկի պես սկսում էր ճոճվել, այսինքն կոլք հազդրային հոդում դուրս էր գալիս, կապանները թուլանում էին, եւ երեխան այդ ուղիղ ոտքերը շատ հարաբերական են, որտեւ ոտքերը ոնց որ ուղիղ լինելով, բայց ողնաշարը լինում էր ծռված, երեխան լինում էր հիվանդագին, ոտքերը թեր զարգացած, երեխան չոչ չեր անում, ուշեր քայլում։ Տեսեք, ինչքան մինուսներ ունենք մենք, բացասական կողմեր կա։
Մասնագետները միակարծիք են, ավելի լավ է երեխային ազատություն տալ, քան կաշկանդել նրան բարուրի մեջ։ Հետաքրքիր է իմանալ նաև, թե որոնք են երեխային տագդիր ու հագուստներ հագցնելու առավելությունները։ Բժշկությունը հասավ նրան, որ ոչ ավանդական բժշկությունը ավելի մեծ քայլեր արեց դեպի ժամանակ։ Այսինքն դա վերանայվեց, տեսավ եւ այսինքն փոխվածները բավականին շատ էին առաջներում, հիմա արդեն դա բավականին պակասած է, որովհետեւ պատկերացրեք ես բարուրած երեխան, չէ՞, նա ունենում է փոխվածություն, ոնց որ ասենք ժողովրդը գազիկներ։ Այդ փոխվածությունը դերում է այնտեղ, որտեղ թույլ է, այնտեղ էլ այդ օղակն է բնական, որ աղո գալարը կարող է դուրս գալ, եւ երեխան դրանից ինչքան ցավեր կունենա, ինչքան անհանգստություն կունենա։ Այսինքն մկանը պետք է աշխատի, որ կարողանա արյուն գա եւ կարողանա մկանները զարգանա, նրանք զարգանան կլոր, ամուր, նույնիսկ երեխան մեծանում է 15-20 տարի, 25 տարի հետո երեխա է ունենում, ինք այսօրվա երեխան վաղը դառնում է մայր, այդ մկանները, ուղիղ մկանները, որով այն ինչքան են իր համար պետք, որպեսզի առողջ այդ երեխան վաղը մի սորը առողջ երեխա ունենա, չվնասելով ինքն իրեն։ Բարուրել, չբարուրել, իհարկե միանշանակ մենք ընտրում ենք չբարուրել, այսինքն երեխան լինի հագնի, տաբատ, կիսատաբատ, ավելի, ոնց ասում են, մեծական շորեր երեխային։ Փաստ է, որ տարիներ առաջ հայկանայք երեխայի խնամքը կազմակերպելիս հիմնականում առաջնորդվել են բնազդով։ Մինչդեռ այսօր տեղեկատվության դարաշրջանում պարզապես ամոթ է միայն բնազդին հետևելը։ Նոր բարքերն ու հասմիկը հեղաշրջեցին նաև տատիկին։ Այդ կարծիքը իմ սերնդակիցները պաշտպանում են, որ երեխային անհրաժեշտ է բարուրը, բայց ես գտնում եմ, այսինքն այս փորձը, իմ հասմիկի փորձը ցույց տվեց, որ նա շատ ավելի լավ է զգում բաց վիճակում, որտեղ հրճվանքի մեջ է լինում, երբ որ ձեռքերը ոտերը ազատ ձգվում է, ձեռքերը վերև, ոտքերը իրանից անկախ վարժություններ է անում, որը նպաստում է իր մկանային համակարգի զարգացմանը, նա ավելի շատ ազատ է զգում, երբ որ բաց է լինում։ Անկեղծորեն պետք է խոստովանեմ, հասմիկն ընդամենը 10 րոպե մնաց բարուրված, բայց նույնիսկ այդ 10 րոպեների ընթացքում նա արտահայտեց իր դժգոհությունը։ Շտապենք ազատել նրան կաշկանդող բարուրից ու թույլ տանք վայելել իր ազատությունը։ Մանավանդ որ արդեն պարզեցինք, բարուրի օգտակարության մասին պատմությունները ոչ այլ ինչ են, քան հեքիաթ։ Սեփական փորձից գիտեմ, թե որքան է փոքրիկ երեխային օգնում ձեռքերն ու ոտքերն ազատորեն թափահարելը փկվածությունից ազատվելու ժամանակ։ Եվ քանի որ խոսեցի այդ մասին, առաջարկում եմ գործնական 1-2 խորուրդ։ Կիրառելով դրանք, դուք կնվազեցնեք գազիկների քանակը ձեր բալիկի փորիկում։ Եթե ձեր փոքրիկին կերակրում եք կրծքով, ապա ձեր սննդակարգից բացառեք այն ուտելիքները, որոնք նպաստում են խմորման գործընթացին։ Սև հաց, կաղամ, խաղող, լոբազգիներ եւ այլն։ Հետևեք ձեր սննդակարգին ու կհասկանաք, թե հատկապես որ մթերքներին է վատ արձագանքում երեխայի փորիկը։ Հետևեք, որ կերակրման ժամանակ երեխան ավելորդ օդ կուլ չտա։ Եթե փոքրիկին դուք կերակրում եք շշից, ապա նախապատվություն տվեք ֆիլտրերով շշերին, որոնք անջատում են հեղուկը գազերից։ Կերակրելուց հետո փոքրիկին կանգնեցրեք ու հենեք ձեզ։ Ցանկալի է, որ կերակրումների միջև առնվազն 2 ժամ ընդմիջում լինի, այլապես փոքրիկն ուղակի չի հասցնի մարսել կերածը։ Եթե փոքրիկին անհանգստացնում են գազիկները, նրան հաճախ պարկեցրեք փորի վրա։ Բարենպաստ ազդեցություն է թողնում նաև սամիթի սերմերից պատրաստված թեյը։ Գործնականում ապացուցված է, որ գազիկներից անհանգստացող երեխային օգնում է նաև թեթև մերսումը, առանց սեղմելու պարզապես շրջանաձև մերսեք նրա փորիկը։ Սուր ցավերի դեպքում շատ ծնողներ գոլ, բայց ոչ տակ կտոր են դնում երեխայի փորիկին։ Սա նույնպես գործուն միջոց է։ Եթե նշված միջոցներից ոչ մեկը չի օգնում եւ փոքրիկը ժամերով լալիս է, ապա նմանօրինակ վիճակի պատճառ կարող է լինել նաեւ դիսբակտերիոզը։ Անպայման հարկավոր է դիմել մանկաբույժին։ Անխոս գազիկները յուրաքանչյուր երեխայի մանկության անբաժան մասն են եւ դրանցից միանշանակ ազատվելն էլ անհնար է, բայց ես հուսով եմ, որ կիրառելով հնչած խորուրդները, սիրելի մայրիկներ, ձեզ կհաջողվի մեղմել ձեր փոքրիկի տանջանքները։ Երկրի եթերում Հայ Մայրիկ ծրագիրն է, բացի խիստ օգտակար տեղեկատվությունից, Հայ Մայրիկը ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, հնարավորություն է տալիս նաև ճանաչել հայտնի ու սիրված մարդկանց ծնողի կարգավիճակում։ Մեր այսօրվա հերոսուհին Ամարա Սպարային խմբի ղեկավար Վիկտորիա Մարտիրոսյանն է։ Ինձ հաջողվել է ներկա գտնվել նրա փոքրիկի 40-ից դուրս բերման արարողությանը։
Յուրաքանչյուր քրիստոնյա հայ ցանկանում է, որ իր երեխաները վայելեն արարիչ Աստծո բարեհաճ վերաբերմունքը, որ լինեն պաշտպանված Սուրբ Հոգով։ Առաստված արվող առաջին քայլն այս իմաստով կարելի է համարել երեխային 40-ից դուրս բերելու արարողությունը, գեղեցիկ ծիսակարգ, որը հայ առաքելական եկեղեցու դարավոր ավանդույթներից է։ Պարուհի Վիկտորիա Մարտիրոսյանի եւ նրա ամուսնու Պետրոս Փաշինյանի երիտասարդ ընտանիքում 40 օր առաջ հայտնվեց այս փոքրիկ հրաշքը՝ Նարինեն։ Սուրբ Կաթողիկ է եկեղեցում այս պահին ընդանում է նրան 40-ից դուրս բերելու արարողությունը։ Սակարքը չընդատելու համար Վիկային եւ Պետրոսին ես հանդիպեցի արարողությունից անմիջապես հետո եւ նոր մայրացած մեր հերոսուհուն հղեցի ինձ հետաքրքրող հարցերը։ Ավանդույթը չխախտելու նպատակով նախ այն մասին, թե ինչ փոխվեց արդեն հայ մայրիկ Վիկտորիայի կյանքում Նարինեի լույս աշխարհ գալուց հետո։ Ես չգիտեմ, անբացատրելի զգացողություններ են։ Ես աշխարհում սրանից ենկոմ ինձ նա ոչ մի բան չկա այս աշխարհում, երջանկությունը դա, երբ որ մայրանում ես, երբ որ հասկանում ես, որ դու արդեն ունես քո բալիկը, որ դա քոնն է։ Չգիտեմ, բառեր խոսքեր չեմ գտնում, երջանիկ եմ շատ։ Խորթային հասարակարգում, ուր եկեղեցին մեղմ ասած մերժված են, երեխային 40-ից դուրս բերելը սահմանափակվում էր կերուխումով ու փոքրիկին 40 բաժակ ջրով լողացնելու տեսարանով։ Մինչդեռ այսօր շատ հայ երիտասարդ զույգեր վերադառնում են մեր արմատներին, բայց գեղեցիկ իրադարձությունը կապում են եկեղեցու հետ, մեր հերոսները նույնպես։ Քանի որ գիտենք, որ այդպես է, հա, ադատներով, բանով, որ պետք է անպայման եկեղեցում երեխային 40-ից անեն, երեխային եւ մորը, հա։ Ես այդպես գիտեմ եւ այսպես մենք արդեն 40-ը, երբ որ լրացավ, այսօր որոշեցինք, որ այս եկեղեցին պետք է գանք, ճիշտն ասած մենք մեր մեծերը որոշեցին, որ մենք այս եկեղեցին պետք է գանք, մենք միանգամից այստեղ եկանք։ Արարողության սկզբում ես կարծեցի, թե այսօր նաև կմկրտեմ փոքրիկ Նարինեին, բայց պարզվեց, որ նրա ծնողներն այդ հարցի վերաբերյալ այլ կարծիքի են։ Ես կուզենամ, որ մի փոքր մեծանա, որ ինքը արդեն գիտակցի այդ մկրտությունը, այդ ամենը, շատ կուզենա, որ ինքը արդեն հիշի, հա, իր մկրտության օրը, այդ ամենը։ Դրա համար երևի մի փոքր կսպասենք, թող մի 2-3 տարի անցնի, արդեն երբ որ ինքը լավ կգիտակցի ամեն ինչ, այդ ժամանակ արդեն անպայման իր կնունքը կանենք։ Ասելով հայ, մենք հասկանում ենք հայ ընտանիք, ախր չափազանց խորն են մեր արմատներն ու չափազանց ամուր են մեզ մեր ծնողներին կապող թելերը։ Վիկտորիան եւ Պետրոսը հանգամանքն այդ ընդունում են երախտագիտությամբ ու սիրով են ընդունում նրանց խորհուրդներն ու օգնությունը։ Առանց դրա չի լինի, որովհետեւ բոլորը գիտեն, սա իմ առաջնեկնա, մենք դեռ փորձ չունենք, այսինքն եթե մենք մեր մեծերին չլսենք, իսկ մենք շատ սխալ բաներ կանենք, նենց որ մենք շատ ուրախ ենք, ոնց մեզ ասում են մեծերը, մենք այդպես անում ենք տատիկներն ու պապիկները։ Թե արարողության, թե հարցազրույցի ժամանակ լուրը մուչ կանգնած Պետրոսն այդպես էլ չհամաձայնեց խոսել, թեև դա նաև հասկանալի է։ Նա պարզապես հիանում է իր ընտանիքով ու ավելորդ են բոլոր խոսքերը, բայց եւ այնպես ես խնդրեցի, որ գոնե Վիկտորիան բնորոշի, թե ինչպիսին է Պետրոսը որպես հայրիկ։ Չափից ավել ուրախadir, չափից ավել խառնվում է իրար, վախենում է, շատ ուրախadir է, բոլորիս վրա շատ խոսում է, ոնց են գրկում, ինչ են կանում։ Ինքը մենակ վստահում է ինքը իրան։ Արարողությունն արդեն ավարտվում է։ Կահանան կատարեց իր պարտականությունն ու ըստ օրենքի թե Վիկտորիային եւ թե Նարինեին դուրս բերեց 40-ից, բայց պատմությունն այս կերպ չի ավարտվում։ Այն նոր-նոր է սկսվում այս ընտանիքի համար, չէ՞ որ Նարինեին քույրեր ու եղբայրներ են հարկավոր։ Սա մեր առաջնեկն է, մի որոշ ժամանակ հետո կլինի երկրորդը, երրորդը դեռ չգիտենք, բայց երկրորդը շատ ենք ուզում։ Աստված առաջ Աստված տեսնենք։ Այո, հայտնի մայրիկի մասին պատմող տեսանյութն այս անգամ ձևաչափից փոքրինչ դուրս էր։ Փոխարենը ես հուսով եմ, որ Վիկտորիայի, Պետրոսի եւ Նարինեի օրինակը կոգեշնչի շատ երիտասարդ ամուսինների եւ նրանք էլ կորոշեն հետեւել մեր հերոսների օրինակին։ Հայ մայրիկ ծրագրի հովանավորն է Վավա մանկական հագուստի եւ գեղեցկության սրահը։ Ուրախությամբ հայտնում եմ, որ 1-2 օր առաջ թարմացվել է սրահի հագուստի տեսականին։ 1-ից 14 տարեկան տղաների ու աղջիկների համար նախատեսված ամառային տեսականին օգնության կհասնի ցանկացած առիթի դեպքում։ Զբոսանք, մանկական տոնախմբություն, առօրյա հագուստ էլ չենք հապաղում։ Հենց այսօր այցելեք Վավա, հասցե խորենացի 8, հեռախոսահամար 56 48 82։ Վավա, մեծանանք միասին։
Ծնվում է երեխան, սովորում քայլել, խոսել, ձեռք է բերում ինքնուրույնություն ու նաև նոր շրջապատ։ Բացվում են տանդերները եւ ընտանիքի անդամներից ու հարազատներից զատ երեխան սկսում է շփվել իր հասակակիցների հետ ու աստիճանաբար ձեռք բերում ընկերներ։ Սա օրինաչափ է, իսկ ինչ դեր ունեն կամ պիտի ունենան փոքրիկի ծնողները երեխայի ընկերական շրջապատի ձևավորման, այդ շրջապատում նրա ներդաշնակ գոյության գործում, այդ մասին հաջորդիվ։ Հասմիկն ու Նելին մտերիմ ընկերուհիներ են։ Նրանք միասին են անցկացնում իրենց ամբողջ ազատ ժամանակը։ Հասնում են օգնության դժվար պահերին, ներում բոլոր չարաճճիություններն ու միմյանց պատմում բոլոր գաղտնիքները։ Սակայն Նելին Հասմիկի միակ ընկերուհին չէ։ Կարինա, Աննա, Էրիկա, Մանե եւ Սոնա, այս աղջիկներին Հասմիկը նույնպես համարում է իր ընկերները։ Այսպիսով 7 աղջիկ, 7 ընկերուհի։ Մինչ կհասցնեն փորփրել մանկական ընկերության նրբություններն ու ծնողների դերն այս հարաբերությունում, նախ այն մասին, թե առհասարակ ինչ դեր ունեն ընկերները երեխայի կյանքում։ Երեխան, ինչպես ցանկացած մարդ, անձ ձևավորվում է նաև սոցիալական շփումների միջոցով, քանի որ մարդը հասարակական էակ է, եւ հետեւապես մարդուն բացի ազգականներից, բացի հարազատներից եւ մեծերից, պետք են հասակակիցներ, այսինքն ընկերներ, որպես անձ ձևավորվելու եւ կայանալու համար։ Ասենք որ երեխան առաջին իր ընկերական հարաբերությունները սկսում է մանկապարտեզում, քանի որ մինչ այդ, եթե անգամ կան ընկերական շփումներ, ապա դրանք ազգականների կամ ծնողների կողմից ընտրված անձանց երեխաներ են, եւ երեխան այստեղ ընտրություն կատարելու հնարավորություն կարծես թե չունի։ Մանկապարտեզն է դառնում այն առաջին միջավայրը, որտեղ երեխան ինքնուրույն սովորում է ձեռք բերել ընկերներ, սովորում է ընկեր լինել եւ յուրացնել ընկեր լինելու բարդ պարտականությունը։ Երեխայի ընկերների ընտրությունը կարևորվում է նրանով, որ այստեղ երեխան միանգամից մտնում է մի միջավայր, որ իրեն դրիվ անծանոթ է եւ բնականաբար ունենում է իրեն նման մտածողություն, նման հետաքրքրություններ, միգուցե նաեւ անձի նման խառնվածք ունեցող մարդու կարիք, ում հետ որ ինքը կարողանա շփվել ամեն օր, խաղալ, կիսել իր հետաքրքրությունները, իր հույզերը։ Ընդունված է կարծել, թե ընկերական շրջապատը լուրջ ազդեցություն է թողնում երեխայի տեսակի ու չափանիշների ձևավորման գործում։ Գուցե այդ մասին մտահոգություններն են, որ ստիպում են ծնողներին միջամտել սեփական զավակի եւ նրա ընկերների հարաբերություններին։ Հասմիկի խոսքով նա ինքնուրույն է ընտրել իր բոլոր ընկերուհիներին։ Ես ինքս եմ ընտրում, բայց մեկ-մեկ էլ հարցնում եմ մայրիկին, թե ում հետ ընկերություն անեմ, ում հետ ոչ, բայց շատ ես եմ ընտրում լավ ընկերներ։ Դե եթե ընկերը լինում է բարի, հոգատար, խելացի եւ միշտ իր ընկերոջ հետ կիսում է իր լավագույն բաները, ես ընտրում եմ այդպիսի ընկերներին, այդ ձևով ես ընտրում եմ նրանց։ Ինձ լավ իմաստով համարում եմ ընկեր, որովհետեւ լինում եմ բարի, հոգատար, փորձում եմ ընկերներիս հետ լեզու գտնել վատ միջոցներում եւ նրանք էլ պետք է նույն ձև վարվեն, որպեսզի լինեն լավ ընկեր։ Ընկերոջ ընտրության հարցում երեխայի եւ ծնողի հարաբերությունները այստեղ շատ հետաքրքիր են, որովհետեւ շատ ծնողներ այստեղ էլ չեն թողնում երեխային ազատ ընտրության հնարավորություն։ Փորձում են ամեն կերպ վերահսկել եւ ղեկավարել ընկերոջ ընտրության հարցը։ Շատ հաճախ լսում եմ ծնողների կողմից. «Այս երեխայի հետ մի շփվիր, ընկերություն մի արա, նա քեզ նման չի»։ Ու միևնույն ժամանակ, առանց ինչ-որ մեկնաբանության, ինչի երեխան չշփվի կոնկրետ տվյալ երեխայի հետ, ինչն է պատճառը։ Ասեմ, որ ես չեմ ընդունում կոնկրետ սահմանափակումները։ Մի շփվիր երեխայի հետ, ինչ է նշանակում մի շփվիր կոնկրետ անձի հետ։ Անկամ եթե տվյալ երեխայի մոտ առկային այնպիսի գծեր, այնպիսի առանձնահատկություններ, որ ծնողը վախենում է իր երեխայի անվտանգության համար, վախենում է, որ երեխան կսովորի վատ սովորույթները, անկամ այս դեպքում խորհուրդ կտայի ավելի մանրամասն բացատրել երեխային ձեր արգելքի պատճառը, ինչու եք արգելում ընկերություն անել, եւ ընդհակառակը կփորձեինք ավելի երեխային, որը այդքան էլ չի համապատասխանում ձեր իդեալական երեխա ստանդարտներին, նմանացնել այդ ստանդարտներին, այսինքն ձեր երեխային սովորեցրեք, որ ավելի լավ է, եթե վատ բարեր է լսում, ասի թե ինչի պիտի չասեմ վատ բարեր, ինչը դա նշանակում։ Փորձենք ընկերոջը ավելի լավը դարձնել, քան ընտրուկ արգելքներ տնել երեխայի առաջ։ Հասմիկի ընկերական շրջապատի մոդելը խիստ հայկական է, միայն աղջիկներ ու աղջիկական զբաղմունքներ։ Մեր երկրում ձևավորված ավանդույթ է, տղաներն ընկերություն են անում տղաների հետ, իսկ աղջիկները աղջիկների։ Մենք այնքան ենք սովորել իրերի նման դրվածքին, որ դա մեզ չի էլ անհանգստացնում, այնինչ…
Ասեմ, որ այս խտրականությունը մեծանում է երեխաների հետ, փոխանցվում դպրոց, այնուհետև դեռահասության շրջանում ավելի սրվում, եւ այդ է պատճառը, որ ներկայումս գրեթե մեզ մոտ չկան տղա եւ աղջիկ ընկերներ։ Իսկ դա ընկերությունը տարբեր սեռերի միջև շատ կարևոր է, ինչպես դիմացի սեռին ճանաչելու, ավելի նրա հոգեբանությունն ու նրա աշխարհը ընկալելու համար, այնպես էլ հետագայում անգամ, երբ իրենց կյանքի ընկեր են ընտրում, ավելի, ինչպես ասեմ, փորձ ունենալու, թե դիմացին ճանաչելու առումով ավելի հմուտ լինելու համար։ Ընկերությունն ինչպես եւ սերն ամենօրյա աշխատանք է։ Ընկերություն անել նշանակում է փոխզիջումների գնալ, ներել, օգնել եւ այլն։ Հասմիկի պարագայում ամեն բան շատ պարզ է։ Նա ունի մտերիմ ընկերուհիներ ու շատ հստակ կանոններ, որոնցով էլ կարգավորում է իր հարաբերությունները աղջիկների հետ։ Եթե իմ ընկերներից մեկը որևէ չարություն է արել կամ ինչ-որ մի վատ բան, մենք զրուցելով փորձում ենք հաշտել դա եւ իմանում ենք, թե ինչու է նա այդպիսի բան արել, ինչ է մտածում մեր հանդեպ եւ ինչ որ մենք վատ բան ենք արել իրեն, որ նա այդպես հիմա էլ մեզ է անում նույն բանը, հետո սկսում ենք արդեն խոսել։ Դե երբ ներողություն ես ասում, դա ներողություն բառը հաշտում է բոլոր կրիմներն ու վեճերը, երբ ներողություն ես ասում, արդեն հաշտվում ես քո ընկերոջ հետ։ Այս աղջիկների անկաշկանդ ու համարձակ վարքագիծը մի բանի մասին է վկայում։ Նրանք բարդույթներ չունեն, միմյանցից չեն ամաչում։ Երեխաների համար առասարակ շատ կարևոր է սեփական հեղինակությունն ընկերների շրջապատում։ Այս իմաստով ընկերների ներկայությամբ ծնողների մի կոպիտ նկատողությունը երեխային կամ մտերիմ ընկերոջ հասցեին արված անզգուշ քննադատությունը կարող է վերջնականորեն քանդել ընկերական կապը։ Ծնողներին խորհուրդ կտանք երեխայի ներկայությամբ չքննադատել իրենց ընկերներին, առավել եւս վատ արտահայտություններ սեփական ընկերների հասցեին չասել, որովհետեւ երեխան ինքն էլ կրկնօրինակելով մեծի վարկը սովորում է իր ընկերներին նման կերպ վերաբերվել, քննադատել եւ վատ բառեր ասել։ Նաև խորհուրդ կտայինք երեխային չքննարկել եւ չքննադատել իր ընկերների շրջանակում։ Այստեղ ի՞նչն է խնդիրը։ Երեխային ուրիշների ներկայությամբ առավել եւս հասակակիցների եւ ընկերների ներկայությամբ դիտողություն անելիս պիտի առավելագույնս զգուշ լինենք, որովհետեւ արտահայտությունները կամ նկատողությունը, որը մեզ համար կարող է շատ չնչին եւ ոչ էական լինել, երեխայի ընկերների իր հասակակիցների կողմից կարող է այլ կերպ ընկալվել եւ ինչու՞ չէ նաև հետագայում ծաղրի կամ ինչ-որ քմարանքի հիմք դառնալ։ Երեխայի խնդիրների մասին ավելի ճիշտ ու լավ կլինի խոսել առանձին իր հետ եւ քննարկել խնդիրները, ինչպես հասուն մարդու հետ, որովհետեւ շատ թեմաների շուրջ երեխաները կարողանում են ընդրամաբանել եւ հասկանալ շատ ավելի լավ, քան մենք ինքներս կարծում ենք։ Ասում են, ամենաերկարակյաց ու ամուր ընկերությունը ձևավորվում է մանկության տարիներին։ Ով իմանա, գուցե 20 տարի անց էլ Հասմիկն ու իր ընկերուհիները այսպես կհավաքվեն, կծիծաղեն անհոգ ու միմյանց լավագույն ընկերներ կկոչեն։ Չի բացառվում, բայց նրանց ծնողներն արդեն այսօր պետք է հաշվի առնեն, որ այդ գործում նրանց ներդրումը կարող է անգնահատելի լինել։ Համոզված եմ, փորձառու հոգեբանի խորհուրդները ձեզ սիրելի ծնողներ կօգնեն ապագայում չգործել այնպիսի արարքներ, որոնց համար ստիպված կլինեն վճարել ձեր երեխաները։ Մեկ անգամ արդեն առիթ ունեցել եմ խոսելու այն մասին, որ գունեղ հագուստն օգնում է երեխային ավելի արագ ինտեգրվել միջավայրին։ Գունեղ բառին գումարենք նաև նորաձև և որակյալ ածականները և ստանում ենք իսկական հրաշքներ, որոնց նկատմամբ ոչ ոք չի կարող անտարբեր մնալ։ Վավա մանկական սրահում արդեն ներկայացված է ամառային հագուստի նոր հավաքածու՝ զվարճալի գնումներ Վավայում։ Այո, Վավայում արդեն ներկայացված է ամառային հագուստի նոր հավաքածու։ Այդ մասին բոլորից շուտ իմացան 2.5 տարեկան Արամի և 5-ամյա Վիկայի մայրիկներն, ովքեր առանց ժամանակ վատնելու երեխաներին բերեցին խանութ։ Վավա մանկական հագուստի և գեղեցկության սրահի ոճաբան Սիրանուշն անցավ իր ամենասիրելի գործին՝ ընտրել հագուստ երեխաների համար։ Բա
Բամբակյան նուրբ շորիկներ, տաբատներ ու բլուզներ աղջիկներին, սպորտայինից մինչև գրեթե դասական հավաքածուներ տղաների համար։ Ոճաբանը որոշում է երեխաներին ներդաշնակ ոճերում հագցնել՝ զգեստ վիկայի և ուլտրանորաձև հավաքածու Արամի համար։ Եթե վիկան խելոք ու հնազան ենթարկվում էր Սիրանուշին, ապա Արամն ամբողջ ընթացքում հանգիստ չտվեց ոճաբանին։ 2.5 տարեկան փոքրիկ նան ընդհատ կրկնում էր. «Չեմ հավանում», բայց նույնիսկ այս խստապահանջ պարոնի համար վավայում գտնվեց հագուստ։ Հիմնականում կարմիր և սպիտակ գույների մեջ լուծված կերպարները և նորաձև են և մանկական։ Համոզված եմ, այս երկու հաճախորդները դեռ մեկ անգամ չէ, որ կստիպեն իրենց մայրիկներին վերադառնալ Վավա։ Կա կարծիք, թե ճաշակը հնարավոր է դաստիարակել, եթե այդպես է, ուրեմն հենց այսօրվանից ուշադիր եղեք, թե ինչ են կրում ձեր երեխաները։ Ես չեմ խոսում թանկարժեք բրենդերի մասին, հավատացեք, կարելի է գումարային սահմանափակ միջոցներով երեխային հագցնել իսկապես գեղեցիկ և ներդաշնակ իր կերպարին։ Հայ մայրիկի ևս մեկ թողարկում մոտենում է ավարտին, բայց ես չեմ տխրում, քանի որ մեկ շաբաթ տևող դաթարի ընթացքում ես կուտակում եմ մեր փոքրիկներին ու մեզ առնչվող բազմաբնույթ տեղեկատվություն, որը զտում եմ ու ձեզ հասցնում ամենակարևորը։ Սիրելի մայրիկներ, հետևեք իմ օրինակին, շատ կարդացեք, սպունգի պես կլանեք ցանկացած բան, ինչ վերաբերում է ձեր փոքրիկներին։ Հավատացեք, մեր տեղեկացված լինելը միայն դրականորեն է ազդում մեր երեխաների վրա, ու միայն շատ բան իմացող մայրիկը կարող է վստահ ասել, որ մայր լինելը ոչ թե հոգս է, այլ ուրախություն։ Կհանդիպենք։ Ծրագրի հովանավորն է Վավա մանկական հագուստի և գեղեցկության սրահը։ Ուշադրություն, Խորինացի Պոդքասթյում նոր մանկական գեղեցկության սրահ և խանութ Վավա։ Եթե առաջ սիրելի փոքրիկ դու կամավորություն է իրանում գեղեցկության սրահ այցելելիս, հիմա մազիկները կտրելն ու հարդարելը, շնորհիվ հմուտ բարձրադարների հատուկ վերաբերմունքին կդառնա իսկական տոն քեզ համար։ Գեղեցկության սրահ Վավա, Վավա, Խորենացի ուտ, հեռախոս 564882։ Վավա, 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 Վավա